Երևանում մեկնարկել է Եվրասիական շաբաթ միջազգային ֆորումը։ Դրա ցուցահանդեսային մասը միավորում է արտահանող և արտահանման ներուժ ունեցող ԵԱՏՄ երկրների ընկերություններին տարբեր ոլորտներից։ Գյուղմթերքի վերամշակում և սննդաարդյունաբերություն, դեղագործություն և բժշկական արտադրանք, թեթև արդյունաբերություն, շինանյութերի արտադրություն, ոսկեգործություն։ Գործարար համաժողովի նախատեսումը ԵԱՏՄ-ի շուրջ 2500 և երրորդ երկրների շուրջ 250 ընկերությունների մասնակցություն։ Եվրասիական շաբաթը խոստանում է արդյունավետ կապերի ամրապնդում երրորդ երկրների հետ առևտրային հարաբերությունների ակտիվացում։ Հայաստանից միության երկրների արտահանումների ծավալն այս տարիների վերջին ամիսներին աճել է ավելի քան 30%։ Որպես ազատ առևտրի գոտու արդյունավետության վկայություն, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հիշատակել է նաև Իրանի ու ԵԱՏՄ երկրների միջև ստորագրված ժամանակավոր համաձայնագիրը։ Վստահ եմ, Եվրասիական շաբաթը պայմանագրերի կնքման ու համատեղ ծրագրերի քննարկման հարթակ կդառնա։ Միությունը զարգանում է և իրոք որոշ ոլորտներում հասունացել է միասնական քաղաքականություն կիրառելու պահը։ Ստորագրվել և վավերացման է սպասում Եվրասիական տնտեսական միության և Իրանի միջև առևտրային պայմանները բարելավող համաձայնագիրը։ Սրա մասին տեղեկացրել է տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի պաշտոնակատար Տիգրան Խաչատրյանը։ Նա վստահեցրել է, որ Հայաստանը, լինելով ԵԱՏՄ երկրներից միակը, որ սահմանակից է Իրանի հետ, լավ հնարավորություն ունի իր տարածքը դարձնելու այն հարթակը, որը պետք է Իրանի հետ առևտրատնտեսական հարաբերություններում ԵԱՏՄ համաձայնագրի առավելություններն օգտագործելով այն դարձնի ավելի գործուն, ավելի ծավալուն, ավելի արդյունավետ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը լրագրողների հետ զրույցում ներկայացրել է Հայաստանում հրուշակեղենի վերց արտադրողների բողոքները երկրում ռուսական խոշոր մի ընկերության կողմից դեմպինգային քաղաքականություն վարելու վերաբերյալ։ Շաբոյանն ընդգծել է, որ համաձայն բողոքների ռուսական ընկերությունն անհավասար պայմաններ է ստեղծում մրցակցության համար, որն էլ վնաս է հասցնում տեղական արտադրողներին։ ՏՄՊՊՀ նախագահի խոսքով իրենց նախնական ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ռուսական KDV Group արտադրողը Հայաստանում իր հրուշակեղենը շատ ցածր գներով է իրացնում, ավելի ցածր, քան հենց Ռուսաստանը։ Երևույթն այնպիսին է, որ ազդում է հրուշակեղեն արտադրող բոլոր ընկերությունների գործունեության վրա, խոսքը վերաբերվում է կոնկրետ 6 արտադրող ընկերությունների, որոնք բողոք են ներկայացրել։ Եվրոպական ներդրումային բանկի և Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի միջև կնքվել է 50 միլիոն եվրո բարկային համաձայնագիր փոքրումիջին ձեռնարկատիրության հատվածի ծրագրերի ֆինանսավորելու նպատակով։ Վարկը կտրամադրվի կենտրոնական բանկին, որը այդ միջոցները հասանելի կդարձրի փոքրումիջին ձեռնարկություններին։ Ծրագրի շրջանակում կտրամադրվեն հիմնականում միջին վարկեր ուղված արտահանման խթանմանը, զբոսաշրջության, գյուղատնտեսության և գյուղմթերքների վերամշակման նախագծերի իրականացման։ Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի պաշտոնակատար Տիգրան Խաչատրյանն ընդունել է չինական Guoming ընկերության ներկայացուցիչներին։ Մեկ գոտի մեկ ճանապարհ ծրագրում ընդգրկված ընկերության ներկայացուցիչները նշել են, որ հետաքրքրված են Հայաստանում ներդրումներ կատարելու հնարավորությամբ, մասնավորապես ալյումինե կահույքի արտադրության ոլորտում։ Տիգրան Խաչատրյանը գործարարներին է ներկայացրել Հայաստանի տնտեսության կառուցվածքը, ներդրումային և գործարար միջավայրը, հարկային դաշտը, աշխատուժի առավելությունները, արտահանման լայն հնարավորությունները։ Նախարարի պաշտոնակատար Կատարը վստահեցրել է հյուրերին, որ Հայաստանի կառավարությունը կսատարի ներդրումային ցանկացած նախաձեռնություն և կաջակցի ներդրողներին։ Ֆրանկոֆոնիայի տնտեսական ֆորումին մասնակցելու համար Հայաստան ժամանած Գևորգ Թորոսյանը ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի աջակցությամբ Հայաստանում հիմնելու է կանադական ISB ինժեներական ընկերության մասնաճյուղ։ Ընկերությունը անվտանգության սարքավորումներ է արտադրում, որոնք ամրացվում են արտադրական տարբեր սարքերի ու մարդու աշխատանքի ժամանակ սենսորներով բլոկավորում են սարքերը, որ աշխատակիցները չվնասվեն։ ISB-ի հայկական մասնաճյուղում այս փուլում սոֆտվերի կատարելագործմամբ են զբաղվելու, իսկ մյուս փուլում արդեն սարքավորումները արտադրվելու են Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի բնական պաշարների նախարարի պաշտոնակատար Գարեգին Բաղրամյանն ընդունել է Energo Invest Holding ընկերության ներկայացուցիչներին, որոնք ներկայացրել են շնող հիդրոէլեկտրակայանի նախագծային հաշվարկային աշխատանքների ընթացքն ու ընկերության ընթացիկ ներդրումային ծրագրերը։ Աշխատանքների առաջին փուլում կորոշվեն ջրատար թունելի երթուղին և ՀԵԿ-ի նախատեսվող դրվածքային հզորությունը։ Հաջորդ փուլերում կուսումնասիրվեն գրունտերի ֆիզիկա-մեխանիկական հատկանիշները, կգնահատվի նախագծի բնապահպանական և սոցիալական ազդեցությունը, կբացահայտվեն բնապահպանական ռիսկերը և կկազմվի դրանց փոխհատուցման մանրամասն ճանապարհային քարտեզ։ Այնուհետ նախագիծը կենթարկվի բնապահպանական փորձականության իրականացվեն հանրային լսումներ շահառու համայնքների բնապահպանական հասարակական կազմակերպությունների հետ։ Շինարարության ընթացքում կստեղծվի ավելի քան 1200 բարձր վարձատրվող աշխատատեղ, ՀԵԿ-ը կապահովի երկրի էլեկտրաէներգիայի ներքին սպառման 7%-ը։ Գարեգին Բաղրամյանին ներկայացվել են նաև էներգետիկայի ոլորտում միջին մասնագիտական կադրերի վերապատրաստման ուսումնական կենտրոնում։
կենտրոնի կառուցման եւ փոքր հեկերի արդիականացման ներդրումային ծրագիրը։ Նշված ուսումնական կենտրոնը հարյուրավոր մասնագետների հնարավորություն կտա վերապրոֆիլավորվել, համապատասխանել աշխատաշուկայի պահանջներին, իսկ էներգետիկ ձեռնարկությունները կհամալրվեն որակյալ մասնագետներով։ Ուսումնական կենտրոնի ստեղծման համար նախատեսվում է շուրջ 6 միլիոն դոլար։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի սահմանած փոխարժեքներով ամերիկյան դոլարն այսօր արժեցել է 484 դրամ 13 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 556 դրամ 80 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 41 լումա։